ծառապ, քո պատուհանը իմ փոքրիկ, երևաց կարմիր արևը, տես թռչում է նա երկինք, արևի ոսկե շողերը նկարել են քո պատին, այս փոքրիկ հրաշք նկարը, այս ծառերն ու այս այգին։ Բարև։ Գիտես, դու հիմա գտնված երազում ես։ Այո, այո, մի զարմացիր, գտնված երազում։ Երազ, որը ես փնտրեցի ու գտա մի օր։ Ես գտա իմ գտնված երազներին։ Վայ, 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 տես, աստղ է ընկնում։ Դե շուտ, շուտ, երազանք պահիր, անպայման կկատարվի։ Ցավոք, ես հիմա չեմ ապրում իմ հայրենիքում, բայց ամեն կիրակի հաճախում եմ գտնված երազ զարգացման կենտրոն։ Որ խոսեմ հայերեն։ Որ գրեմ հայերեն։ Որ հայ մնամ։ Որ ունենամ հայ ընկերներ։ Մենք հաճախում ենք գտնված երազի թատերական խմբակը, որտեղ խոսում ենք, երգում ենք, պարում ենք, խաղում ենք, գժություններ ենք անում հայերեն։ Գիտեք, թատերական փորձերին զուգահեռ մենք նաև սովորել ենք գրել և կարդալ մայրենի լեզվով։ Այո, մենք արդեն տառաճանաչ ենք։ Ու երբ գնամ Հայաստան, ցուցափեղկերի վրա գրվածները չեմ խնդրի, որ մայրիկը կարդա, չէ՞ որ ես արդեն հայերեն տառերը գիտեմ։ Մենք միշտ դասերի ժամանակ փոքրիկ ընդմիջում ենք ունենում։ Եթե ինչ-որ մեկը իր ուտելիքը մոռացել է, մյուսը պետք է անպայման իր հետ կիսի։ Եթե անգամ շատ քիչ է։ Մենք գտեն սովորում ենք լինել իսկական ընկերներ։ Ընկերներ, որ ուտում են նույն ափսեից։ Մենք թատերական խմբակում միշտ փորձեր ենք անում, ներկայացումների պատրաստվում։ Անպայման շնչառական և ձայնային վարժանքներ ենք անում գեղեցիկ ձայն ունենալու համար։ Իսկ հիշողությունն ու ուշադրությունը զարգացնելու համար հատուկ խաղեր ենք խաղում։ Մենք շատ ենք սիրում բեմական շարժման դասեր ընկեր Սաթենի հետ։ Աշխատում ենք մարմնի պլաստիկայի վրա, որ բեմում ավելի ճկուն լինենք։ Գիտեք, որ գտնված երազում նաև մանկական ակումբ կա։ Մենք շատ ուրախ ենք, որ փոքրիկ հայ ընկերներ ունենք, ովքեր այս տարիքից սովորում են խոսել հայերեն։ Մոտեցիր ու բաց արա քո պատուհանը իմ փոքրիկ, երևաց կարմիր արևը, տես թռչում է նա երկինք, արևի ոսկե շողերը նկարել են քո պատին, այս փոքրիկ հրաշք նկարը, այս ծառերը։ Պա։